Շնորհակալություն։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի փոխնախագահներ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ։ Քննարկում ենք Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին 2021 թվականի բարեկան զեկույցը։ 2021 թվականը ետպատերազմական առաջին տարին էր եւ տարվա ընթացքում մենք ունեցանք լրջագույն ձախողումներ եւ լրջագույն ձեռքբերումներ։ Նախ պիտի խոսեմ ձեռքբերումների մասին, հաջորդիվ կենտրոնանալով ձախողումների վրա, բայց ոչ այնքան կամ ոչ միայն դրանք արձանագրելու, այլև ազգային ժողովի բարձր ամբիոնում գտնվելու պատեհությունը օգտագործելով երկրի բարձրագույն օրենսդիր իշխանության, այսպիսով նաև հանրության առաջ ինքնախոստովանություններ անելու, տեղի ունեցած պատերազմի եւ պարտության պատճառահետևանքային կապերը լուսաբանելու եւ հնարավոր լուծումների մասին խոսակցություն հարուցելու համար։ 2021 թվականի մեր ձեռքբերումներից անկյունաքարայինը իհարկե խորհրդարանական արտահերտ ընտրություններն են։ Ինչու եմ այսպես համարում, որովհետև աղետալի պատերազմից հետո տեղի ունեցած այդ ընտրությունները ի ցույց դրեցին մեր պետականության ու ժողովրդի դիմակայունությունը, պետականություն ունենալու մեր կամքը, բարձրացրեցին Հայաստանի Հանրապետության միջազգային վարկը եւ արձանագրեցին մեր հավատարմությունը ժողովրդավարությանն ու ժողովրդավարական արժեքներին։ Բազմիցս ասել եմ, բայց պատահ եմ համարում հիմա եւս կրկնել, որ երրորդ հանրապետության պատմության մեջ առաջին անգամ 2021 թվականի ընտրությունները դարձան ներքաղաքական ճգնաժամը հաղթահարելու միջոց եւ ոչ թե ներքաղաքական ճգնաժամի պատճառ։ 44-օրյա աղետալի պատերազմից հետո հանրային հուզումների եւ ալեկոծությունների, հարձակումների եւ սպառնալիքների մթնոլորտում քաղաքական մեծամասնությունը ժողովրդի բարձրագույն իշխանության կարգավիճակը պահպանելու եւ պաշտպանելու ուժ գտավ իր մեջ արտահերթ խորհրդանական ընտրությունների գնալով։ Նախորդ տարի տեղի ունեցած ծրական գործընթացով Հայաստանը ոչ միայն հաղթահարեց ներքաղաքական ճգնաժամը, այլև միջազգային ինստիտուտների գնահատմամբ ընտրական ավտորիտարիզմ ունեցող երկրների շարքից անցում կատարեց դեպի ընտրական ժողովրդավարությամբ երկրների շարք։ Սրանով ըստ էության Հայաստանը մուտք գործեց պայմանականորեն ասած ժողովրդավարության բարձրագույն լիգա եւ սա կարևորագույն ձեռքբերում է։